Ավանդույթի համաձայն յուրաքանչյուր տարի նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ, ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի կառավարման խորհրդի նախագահ Գագիկ Ծառուկյանն այցելում է հարազատ բուհ, նորավորելու ուսանողներին և պրոֆեսորադասախոսական անձնակազմին գիտելիքի տոնի կապակցությամբ և հենց տեղում քննարկելու առաջիկա ծրագրերն ու անելիքները։ Այս տարին ևս բացառություն չէ։ Հարգելի դասախոսներ, սիրելի ուսանողներ, առաջին հերթին ուզում եմ սրտեղ ողջունել ձեր բոլորին։ Արդեն ավանդույթ է դարել, որ ուսումնական առաջին օրը մենք հանդիպում ենք, շնորհարում ենք նոր ընթովածներին, մեր ուսանողներին, սիրելի դասախոսներ, մենք բոլորս գիտենք, որ դուք իրոք ծանր աշխատանք եք կատարում, այս ծանր պայմաններում կարևոր աշխատանք, պատրաստելով մեր երիտասարդներին վաղվա օրվա համար և որոնք մեր արժանի փոխարինողներն են։ Այսօր բոլորս էլ գիտենք, սիրելի ուսանողներ, որ օրը ավելի դժվար է, ավելի ծանր է, բայց ամենակարևորը բոլորն էլ գիտեն, դասախոսներն էլ, ուսանողներն էլ, իհարկե նոր ուսանողները չէլ, ովքեր որ այստեղ սովորում են, որ միշտ իրենց կողքին կանգնած եմ և իմ հնարավորություններում աշխատում եմ օգտակար լինել և օրինակ ծառայել։ Եվ ես ուզում եմ խոսք ասել պարոն Առաքելյանին, պարոն Առաքելյան, եթե կլնեն ուսանողներ, ովքեր կդժգոհեն, կբողոքեն, ովքեր հուզված պահեն, ինչ որ քայլ կկատարեն կամ կասեն, դա ոչ թե դու իրենք պետք է ընդունեք որպես թշնամիներ, այլ հասկանալով իրենց վիճակը, ոչ թե դա լավ օրից է կամ լավ պայմաններից, այլ քո փորձը և քո տարիք օգտագործելով և որպես ռեկտեր, պետք է իրենց լսես, իրենց խնդրին ու պրոբլեմը, և կարգավորելով, եթե ինչ-որ հնարավոր չլինի, իմացի, որ ես քո կողքին եմ։ Գագիկ Ծառուկյանը խոստանում է, անկախ ամեն ինչից շարունակելու է մշտապես լինել հարազատ կրթօջախի և ուսանողների կողքին, անելու է առավելագույնը, որպեսզի երիտասարդները կրթություն ստանալու ճանապարհին դժվարությունների առջև չկանգնեն ու երբևէ չհիասթափվեն։ Մենք պետք է կարողանանք բոլորին էլ հաշվի առնել, լսել, որ բոլորն էլ ուզում են սովորեն, պիտանի մարդ դառնալ, լավ ընտանիք ստեղծել, կյանքի բարիքներից օգտվել։ Ամենակարևորը իմացեք, նորից եմ ասում, որ ես ձեր կողքին եմ, բոլոր հարցերը իմ հնարության սահմաններում աշխատում եմ լիարժեք լուծել, որ ամեն մեկը դե լզգա անտեսված չեք, ինչ ճիշտ հասկացեք։ Իմ համար բոլորն էլ հավասար են։ Ամենակարևորը պետք է կարողանա մարդ զգա, որ ինքը անտեսված չի, որ ինքը չհիասթափվի, չկոտրվի, չընկճվի։ Ես արդեն հանձնարարել եմ համապատասխան հիմնադրամին կրթաթոշակների համար, դրամաշնորների համար և այս տարի ասենք թե ինստիտուտին ինչ գումարներ պետք է դրամադրի և ինչ աշխատանքներ կատարվի։ Ամենակարևորը նորից եմ ասում, իմացեք, որ ձեր կողքին եմ, բոլոր հարցերով օգտակար լինել և օրինակ ծառայել։ Ես ձեր բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն, լավ ուսում և ամենակարևորը, որ իմացեք, աննարին ոչինչ չկա, հարկավոր է ցանկանալ, ձգտել, կամք ունենալ և ամեն ինչ ավելի լավ կլինի։ Գագիկ Ծառուկյանի ելույթին հաջորդում է անմիջական հարց ու պատասխանը, ներկաները ԲՀԿ առաջնորդին են հայտնում իրենց մտահոգող բոլոր խնդիրները, ստանում սպառիչ ու ամբողջական պատասխաններ։ Դժվարանում է կյանքի բոլոր ոլորտներում, ավելանում է ծախսել, հատկապես երիտասարդ ուսանողների առջև։ Դուք ինչպիսի ակնկալիքներ, լուծումներ եք ցուցաբերում։ Գնաճի հետ կապված դրա լուծումը հիմնական տնտեսության զարգացումն է։ Թե չէ մնացած ասածները, հեքիաթները, որ մենք ամեն օր լսում ենք, դա հեքիաթներ են։ Այսօր ասենք թե ձախողումները վերագրելով գազի նավթի հետ, դա աբսուրդ է։ Կան աշխարհում շատ երկրներ, ովքեր ոչ նավթ ունեն, ոչ գազ ունեն, բայց ամենակարևորը ունեն զարգացած տնտեսություն, որ մարդիկ նորմալ աշխատում են, բարեկեցիկ կյանքով ապրում են։ Ամենակարևորը պետք է լինի մրցակցային տնտեսություն, պայման հնարավորություն, մրցակցություն և արդարություն, որ մարդիկ կարողանան լիարժեք աշխատել, ապրել։ Այսօր մեր ժողովրդին պետք չի օգնել, պետք է պայման և հնարավորություն ստեղծել, որ մարդիկ կարողանան լիարժեք աշխատել, ստեղծեն իրենց ընտանիքը պահել։ Այսօր այդ բոլորը լավ մենք գիտենք։ Տնտեսական ճգնաժամի ժամանակ ոչ թե հիմնականում հարկերը ավելացնում են, որ աշխարհում այդպիսի բան չկա, այլ հարկերը թեթևացնում են, արտոնությունը հնարավորություն են տալի, գործազրկություն չլինի, հիմնական մոտեցումները սա է, սա լուծումը միայն սա է, ուրիշ լուծում չունի։ Քրչերս մանրում բավականին շատ գրվում է հայ ռուսական հարաբերությունների մասին և գրվում է ոչ լավ իմաստով։ Ես հարազատներ ունեմ այնտեղ, իմ երեխաներն են այնտեղ, ինձ հետաքրում է իրոք հետագա մեր հարաբերությունների հարցը։ Ռուսաստանը ամենակարևորագույն բարեկամ երկիրն է, պետությունն է մեր համար։
Ռուսաստանը ամենակարևորագույն տնտեսական գործընկերն է մեր երկրի համար։ Ռուսաստանը այսօր մեր երկրի անվտանգության համակարգի պահպանման ամենակարևորագույն ռազմական գործընկերն է։ Մոտավորապես միլիոնից ավել հայություն այնտեղ աշխատում, ապրում է, գումար է վաստակում, օգնում է իր ընտանիքին, իր ծնողներին, իր հարազատներին։ Այնպես որ ես չեմ գտնում, որ Հայաստանում որևիցե մի հայ կցանկանա հայ-ռուսական հարաբերությունները փչացնելու։ Ես չեմ պատկերացնում, որ մեկը կարող է լինել այդ։ Արտագաղթի վերաբերյալ տարբեր կարծիքներ են հայտում, տարբեր թվեր, փաստեր եւ այլ եւ այլը։ Այո։ Խնդրում եք ձեր կարծիքը, եթե կարելի է։ Ժողովուրդը այսօր լավ օրից արտագաղթ չի գնում։ Այլ հիմնականով չկարողանալով իր տունը փայել, իր երեխային փայել, իր ծնողին կերակրել, կարողանալով իր վարկերը փակել, որը մարդը ճարահատված իր հայրենիքը, իր ընտանիքը, իր ծնողներին լքելով գնում է, որ կարողանալով միջար գտնի։ Բայց մարդը գնալով այնտեղ կար ժամանակահատվածում եւ գործ է գտնում, եւ տուն է առնում, եւ ընտանիքին է տանում, եւ կարողանալով համապատասխան իր ընտանիքին փայել եւ ծնողներին օգնել։ Դա ի՞նչ է նշանակում։ Հարկավոր է պայման եւ հնարավորություն, արդարություն եւ մրցակցություն։ Մարդիկ կարիք ունեն ուշադրության վերաբերմունքի։ Այսօր էլ, եթե հիմնական մարդիկ գնացածները զգան, որ պաշտպանված են, որ կա հնարավորություն եւ պայման, որ կարող են գալ իրենց հողում, իրենց հայրենիքում աշխատել, ստեղծել իրենց հարազատների հետ, այսօր գնացածների կարող եմ ասել 80-85% անմիջապես վերադառնալ են։ Կան ուրիշ հարցեր։ Չելեուսանողներ, ոչ մի արժ չունեք դուք։ Շատ նա որ մեր ուսանողները հարցեր չունեն։ Ամենակարևորը նորից եմ ես ձեզ ասում, իմացեք, որ ձեր կողքին եմ։ Ոչ մի խնդիր չի կարող լինել։ Պատրաստ եմ գալու, լսելու, քննարկելու, օգնելու, աջակցելու եւ մեր ինստիտուտով մենք օրինակ ծառայենք, որ մյուս ինստիտուտներում էլ նույն ձեւի մասնակցություն լինի, քննարկում լինի, աջակցություն լինի եւ որ դուք էլ զգաք կամ արդ որը ձեր կողքին կանգնածա։ Շնորհակալություն, Աստված ձեզ բավական լինի։ Շնորհակալություն։ Այս տարի ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտը ընդունվել ավելի քան 300 ուսանող։ Ավանդույթի համաձայն բուհի շրջանավարտները նրանց են հանձնում ուսման եւ գիտության խորհրդանշական բանալին։ Պարոն Ծառուկյանը միշտ շեշտում է իր խոսքերում, որ երիտասարդությունն է մեր ապագան, եւ նա միշտ անում է ամեն ինչ, որպեսզի մենք մեզ ապավ եւ պաշտպանված զգանք մեր իսկ հայրենիքում։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանից, որ եկավ մեզ ոգևորում իր այցը։ Պարոն Ծառուկյանը եղել է միշտ բուհի կողքին, աջակցել է ու վստահ եմ, որ այդ ամեն ինչը տենց շարունակվելու է։ Մենք շատ ուրախ ենք, որ ունենք պարոն Ծառուկյանի նման հզոր աջակից։ Ամեն տարի սեպտեմբերին կազմակերպվում է այս միջոցառումը, եւ պարոն Ծառուկյանը մեզ ինչ խոստումներ տալիս է, անպայման կատարում է։ Գագիկ Ծառուկյանը բուհից այս անգամ եւս առանց անակնկալի չի հեռանում առաջիկա օրերին, 10 համակարգիչ կնվիրաբերվի ինստիտուտին։ Բացի այդ, ամբողջությամբ կվերանորոգվեն ու կկահավորվեն ինստիտուտի եւս երկու հարկեր իրենց բոլոր լսարաններով։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։